Կամ էլ փաբ չգնաք, օրինակ, այն Չէ, չեմ կարող էլ փաբ չգնալ, որովհետև դա իմ սոցիալական կյանքի մի մասն է, որից ես նաև հաճույք եմ ստանում։ Գերիների հետ կապված, օրինակ, Ռուբեն Վարդանյանի ուղերձի այդ օրը գնայիք։ Կա մեր կյանքի բոլոր օրերը, ցավոք սրտի, վերջի տարիներին ինչ որ բացասական բաներով են ուղեկցվում, եւ մենք նաև ապրում ենք, ինչպես եւ դուք եք ապրում, եւ այդ չենք կարող մենք, հա, անընդհատ տարբեր թեմաներ, բաների հետ մեր գործողությունները համապատասխանեցնենք։ Դե բայց կարելի է, չէ՞, երբ որ ինչ-որ հանրային մտահոգություն կա, գոնե այլ զուսպ լինի։ Հանրային մտահոգություններ ամեն օր կան Հայաստանում, Նարեկ։ Կենսական, ասես կենսական է քպականների համար փաբ գնալը կամ այնտեղից ֆոտոներ հրապարակելը։ Հա, այսինքն ձեզ համար օքեյ է, որ մենք փաբ ենք գնում, օքեյ է ֆոտո հրապարակել։ Դե եթե փաբ գնալը որևէ կերպ հնարավոր չի կանխել, գոնե ֆոտոները չհրապարակեք հանրային։ Մենք ուզում ենք նաև մեր այդ գործողություններում թափանցիկ լինել հանրության։ Հիմա հնարավոր է գոնե առաջիկա փաբ գնալու ժամանակը ծախսեք պարոն Ավինյանի հետ խոսելու համար, Հայաստանում ապրող ազգային փոքրամասնության հետ։ Չեմ խոստանում ձեզ։